Եվ այսպես ուշադրություն Միացյալ Նահանգների հրատապնվեր Հայաստանի Հանրապետությանը, սա նշանակում է, որ տարածաշրջանում Հայաստանը Ամերիկայի գործընկերն է։ Սա շատ կարևոր է, սիրելի բարեկամներ, միացեք մեր ալիքին եւ տարածեք տեսանյութը։ Հայաստանի Հանրապետությունում ակտիվացվել է Ամերիկայի կողմից արտադրված, որը պատկանում է Իլոն Մասկին, աշխարհի ամենահարուստ մարդուն, Starlink արբանյակային ինտերնետը։ Սա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետության ցանկացած վայրում, սարերում, ձորերում, քաղաքներից դուրս, սահմաններին կարող է լինել ինտերնետի հասանելիություն, անգամ այն ժամանակ, երբ որ թշնամին հարվածի մեր ինտերնետային լարերին, այսինքն սա առանձին ինտերնետ հասանելիություն է, որը լրիվ անլար է, միանգամից հատուկ սարքի միջոցով կարելի է հաղորդակցություն ապահովել Starlink արբանյակի հետ եւ ստանալ ինտերնետ Հայաստանի Հանրապետության ցանկացած մասում։ Պատերազմող պետության համար սա օդի եւ ջրի նման անհրաժեշտ բան է։ Զորքի հետ կպահպանվի կապը, ինչը թույլ կտա հնարավորինս ունենալ քիչ զոհեր եւ ունենալ հնարավոր առաջընթաց հենց սահմանագծին, թշնամու կողմից իրականացված ռազմական գործողությունների դիմակայման ժամանակ։ Պետք է արձանագրենք, որ Starlink-ը հասանելի է բոլոր այն պետություններում, որոնք համարվում են Միացյալ Նահանգների համար բարեկամ պետություն։ Սա ըստ էության հենց բարեկամական քայլ է Հայաստանի Հանրապետության հանդեպ եւ սա նշանակում է, որ տարածաշրջանում Հայաստանի Հանրապետությունը ունի ավելի լավ դիրքեր, քան ունեցել է նախկին։ Այդ որ ասում են Ջո Բայդենը ժողովրդավարը, Ջո Բայդենը Հայաստանի իշխանությունների բարեկամն է, բայց մենք հասկանում ենք, որ Թրամփի հետ ոնց որ ավելի լավ արդյունավետ կառավարում ենք կարողանում ստանալ, ոնց որ թե կարողանում ենք Միացյալ Նահանգների հետ զարգացնել երկու երկրների միջև բարեկամական հարաբերություններ եւ նաեւ փոխադարձ օգնության այդ գործիքակազմը, իհարկե փոխադարձ օգնություն այդքան էլ ճիշտ չի ասված, որովհետեւ մենք ինչով պետք է Ամերիկային օգնենք, մենք այդ օգնությունը տալու հնարավորությունը չունենք, բայց կան բաներ, որոնք միգուցե մենք էլ կարողանանք աջակցել Ամերիկային, որոնք չեն լինի որևէ պետության դեմ ուղղված գործողություն։ Մասնավորապես Իրանի, Ռուսաստանի, բազմիցս Հայաստանի ղեկավարությունը նշել է, որ Հայաստանը չի կարող ներքաշվել գործողությունների մեջ, որոնք կարող են լինել որևէ պետության դեմ։ Քանի որ Իրանում կար մտավախություն, որ եթե Հայաստանը համագործակցում է Ամերիկայի հետ, կարող է այդ համագործակցությունը դառնալ, այսպես ասած, ընդդեմ Իրանի, որովհետև Հայաստանը սահմանակից է Իրանի հետ եւ Միացյալ Նահանգներն էլ համարվում է Իրանի թշնամին, միգուցե Ամերիկան օգտագործի Հայաստանին ընդդեմ Իրանի։ Հայաստանի Հանրապետությունը որևէ մի պետության, նույնիսկ Ամերիկայի աջակցության համար չի կարող իր հարաբերությունները վատացնել Իրանի հետ։ Էլուր մնաց խոսքը գնա Իրանի դեմ սադրանքների կամ Իրանի դեմ որևէ այլ գործողության մասին։ Մենք Իրանին հարգում ենք, ընդունում ենք եւ մեզ բնականաբար հետաքրքիր է միայն այն, որ Ամերիկայի եւ Իրանի միջև հարաբերությունները կարգավորվեն եւ երբեք չլինի նրանց միջև պատերազմ, որը կարող է իհարկե նաեւ ազդեցություն թողնել այս տարածաշրջանում եւ բավականին վատ ազդեցություն։ Իսկ ինչ վերաբերում է Հայաստանի ու Ամերիկայի գործակցությանը, դա նաեւ Թուրքիայում եւ Ադրբեջանում են ընդունում որպես վատ եւ փորձում են հենց թուրքեր եւ ադրբեջանցիները իրենց լրատվականներում դա ներկայացնել որպես այն, որ Հայաստանը դուրս է եկել Իրանի դեմ։ Փաստը մնում է միայն այն, որ Հայաստանը որևէ պետության դեմ դուրս չի եկել, չի պատրաստվում դուրս գալ եւ դա միայն արվում է Հայաստանի եւ Ամերիկայի տնտեսական եւ այլ համագործակցությունը զարգացնելու համար։ Եվ փաստեր կա, որ նաեւ կա այնտեղ 2 միլիոն հայություն եւ չի կարող Հայաստան ունենալ վատ հարաբերություններ Ամերիկայի հետ, ինչը որ չի կարող Հայաստան ունենալ նաեւ վատ հարաբերություններ Ռուսաստանի հետ։ Եվ այսպես ուշադրություն, շատ կարևոր տեղեկատվություն, միացեք մեր ալիքին եւ այս տեսանյութի տակ սեղմեք հավանել կոճակը, որպեսզի այն տարածվի եւ դուք դիտեք ամենահետաքրքիր իրադարձությունները Հայաստանին վերաբերող։ Միացյալ Նահանգների կողմից մի քանի բարձրաստիճան պաշտոնյաներ արդեն իսկ
հասցրել են Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի տեքստի համաձայնացումը, շնորհավորել եւ կոչ անել, որ Հայաստանը եւ Ադրբեջանը հնարավորինս շուտ ստորագրի խաղաղության պայմանագիրը։ Սա նաև նշանակում է, որ Միացյալ Նահանգների այս նոր վարչակազմի գալը, որոնք եկել են իշխանության այն նպատակով, որ իրանք պետք է աշխարհին բերեն խաղաղություն եւ այդ խաղաղությունը միայն ռուս-ուկրաինական հակամարտությունը չի, այլ նաև Հարավային Կովկասը մի շարք այլ տարածքներ, տարածաշրջաններ, մայրցամաքներ, որտեղ որ տարբեր պետություններ ունեն տարածքային խնդիրներ կամ այլ խնդիրներ, որոնք վերածվել են ռազմական, պատերազմական գործողությունների։ Միացյալ Նահանգները ողջունում է Հայաստանի եւ Ադրբեջանի այդ համաձայնագիրը, բայց դրանից հետո Ադրբեջանը միանգամից փոխում է իր ցանկությունների ուղղությունը եւ ասում է, որ երբեք չի ստորագրվի խաղաղության համաձայնագիրը, քանի դեռ չի փոխվել Հայաստանի սահմանադրությունը։ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը որևէ ձև չի ենթադրում, չի պարտադրում, չի խոսում Հայաստանի հարևան պետությունների տարածքային ինչ-որ ցանկությունների կամ նկրտումների մասն, այսինքն մենք այդ սահմանադրությամբ որևէ մեկից տարածք չենք պահանջում, նպատակ չենք դնում մեր առաջ տարածք վերցնելու, այսինքն ինչ է կատարվում։ Ադրբեջանը ասում է, որ դուք ձեր սահմանադրությամբ տարածքներ եք ակնկալում Ադրբեջանից։ Հայաստանն ասում է, մենք ոչ կռիվ ենք ուզում, ոչ տարածքներ ենք ուզում, մենք ուզում ենք միայն խաղաղություն։ Մենք կարծում ենք, որ Դոնալդ Թրամփը Հարավային Կովկաս կժամանի, ոչ թե ֆիզիկապես, այլ իր ուժը այստեղ նաև կդրսևորվի, որտեղ ինքը չգնաց ոչ Ուկրաինա, ոչ էլ Ռուսաստան, բայց ռուս-ուկրաինական հակամարտության ավարտը տեսանելի է։ Ադրբեջանական իշխանությունը պետք է իր մաշկի վրա զգա, թե ինչ է նշանակում գործ ունենալ աշխարհի հզոր պետության հետ, եւ նոր այդ ժամանակ ինքը ոչ մի բանից այլևս չի կարճի ու չի ասի սահմանադրություն փոխեք, ինչ որ մարդկանց փոխեք, իշխանություն փոխեք, ժողովրդին փոխեք։ Ադրբեջանը պահանջում է Հայաստանից բաներ, որը կարող է պահանջել միայն Հայաստանի ժողովուրդը։ Ադրբեջանը Հայաստանի ժողովուրդը չէ, Ադրբեջանը չի կարող խառնվել Հայաստանի ներքին գործերին, Հայաստանը անկախ պետություն է եւ ադրբեջանական իշխանությունների ձեռքերը Հայաստանում չեն կարող գտնվել։ Նիկոլ Փաշինյանի ելույթը նաև սրա մասն էր, որ սահմանադրություն չենք փոխելու, որտեղ այդ սահմանադրությունը փոխելու կարիք չունի հանուն խաղաղության պայմանագրի, որտեղ այդ խաղաղության պայմանագիրը վեր է ցանկացած սահմանադրությունից կամ օրենքներից։ Եվ իրականում մենք չենք կարծում, թե մոտակա մի քանի տասնյակ տարիների ընթացքում Հայաստանը մտադրություն կունենա հարձակվել որևէ պետության վրա կամ առհասարակ ընդհանրապես իր ապագայում որևէ պետության վրա կհարձակվի, եթե Ադրբեջանը լինի խաղաղություն, Հայաստանի ինչին է պետք հարձակվի որևէ պետության վրա։